Փարիզից վերադառնալիս։ Ուրեմն, աշխատանքում էի, տուն էի, ամեն ինչ թողեցի, եկա, ասացի, ես խարիսխ եմ։ Նավապետը կարող է սպանել, փոխել նավաստիները, կարող են ընկղմել ծովի մեջ, մկները կարող են փակել նավից, բայց նավը պիտի կանգուն մնա, կանգուն մնալու համար պետք է որ նա խարիսխ ունենա, ոչինչ, որ ես շանկոտած խարիսխ եմ, բայց խարիսխ ես եկել եմ այստեղ ասելու համար, ոչ մի տեղ չեմ գնա, ոչ մի բնակարաններով և աշխատանքներով, սորբոններով ինձ կայտակղել հնարավոր չի, որովհետև քանի որ ես Հայաստանում եմ, ուրեմն նավը դեռ ընկղմված չէ, որովհետև ես խարիսխ եմ։ Ինչու ուղացակ ինձնից իմ միակ զենքը, որը ձայնս է, և կարող էի ազդարների հետ խոսել, ինչպես խոսել եմ, հիմա չեմ կարող խոսել, տեսնում ես, մոտեցրել ես, ես որ մոտոր տեշնամից լինի, գեզիչ, կարող ես բացել, վերադարձրու իմ, ինչ են ասում իմ մանկությունը չէ, իմ միակ զենքը, որի զենք երբեք չեմ ունեցել։ Դուք, սիրիլներս, նոր սերնդի սպրված այր, ուր որ լինեք, վաղթե ուշ, ճանապարը պետք է բերից ես այստեղ, տեսել եք դուք Հայաստանը, թե չեք տեսել, պատկերացնում եք դա ինչ երկիր է, թե չէ, նշանակություն չունի, արգիշտի թագավորին եք ընդունում, որպես առաջին հայ թագավոր ես եմ ընդունում, թե ինչ որ ուրիշ բանի, նշանակություն չունի, նշանակությունն այն է, այն ունի միայն, որ դուք մեծահարուստ տեղկատ գաբրիչմեն, թե մեծ գիտնական դուք խոմ եք, կեսարյո մեջ, մի կոմեդիացի եք, պոսից եք, շուշուց, Տիբրիզից, Սալմաստից, բոլոր կողմերից, մի շատ լավ ընկեր ունեի, իմ այլ ունեմ, բայց հեռու է, ասեց, ձեզ նման ուսանող ընկեր էր, դրամար դուքով էր խոսում էր, ասում է, ձեր նման երկու մարդեր եմ հանդիպել, մեկը Ցյուրիխում, մյուսը Ավստրալիայում, իմ նման, այսինքն պապերս չեն, ընկերներս չեն, բայց ես եմ, ուրեմն Կեսարիա է, Նիկոմեդիա է, Ստամբուլ է, Սալմաստ է, Շուշի է, Տիբլիս է, Ցյուրիխ է, Ավստրալիա է, նշանակություն չունի, այս բոլորը ես եմ և դուք, կտեսնվենք մենք, թե չենք տեսնվի, նշանակություն չունի, որովհետև երկրի ոգիները միշտ նույնն են, նրանք մեզ համար և կուրախանան և կտխրեն այս հայք աշխարի, այս Արմենիա աշխարի տակուն, տակնատակուն մնացած, չէ թե այս կամայն եկեղեցում պատկանող ոչ կաթոլիկ են, ոչ ուղղափառ են, ոչ բուդդայական են,
ոչ քրիշնայական են, այլ անհայտ մի ցեղ, անհայտ մի ցեղ, անհայտ ոգիների, որ մեզ պահում է, միացնում է և կպահի այնքան ժամանակ, ինչքան ձեր նման ինձ ունգդրողների և իմ նման այսպես խոսողների նման մարդիկ կան, ինչքան գտեցի կտեվի, չգիտեմ, մեկ սերունդը հանեք մեջտեղից, մի սերունդ կորցնելու եմ, կորուսյալ սերունդ, սկզբից շարժման սկզբից ասել եմ, մի սերունդ կորցնելու եմ, բայց այդ կորուսյալ սերնդի մեջ կգտնվեն մարդիկ, որոնք կվերակենդանացնեն թե ինձ ու քեզ, թե այդ անհայտ, առայժմ անհայտ մնացած մեր երկրի ոգիներին, ամեն։